Ողջույն սիրելի հայրենակիցներ, սիրելի ունկնդիրներ, իրավունքի տաղավարում գրքին հայ ինքնության խոսքը հաղորդաշարն է եթերում եւ այսօր զրուցելու ենք Արթուր Մուրադյանի հետ։ Արթուր Մուրադյանին կներկայացնեմ քիչ անց։ Մենք հիշենք, որ տարածաշրջանում տեղի է ունենում տիեզերական փոփոխություններ, տիեզերքը ցնցումների մեջ է։ Մեր հարևան երկրներում երկրաշարժեր են գրանցվում եւ կարիք է առաջացել, որպիսի հստակ կարծիք եւ դիրքորոշում հայտնի Հայաստանի Հանրապետությունը այս առումով։ Հայաստանի ներկայիս իշխանությունը որոշեց եւ աջակցություն ցուցաբերեց մեր թշնամական, դարավոր թշնամական պետությանը, այսինքն փրկարար ծառայությունների ուղարկմամբ աջակցություն ցուցաբերեց այս պահին աղետի մեջ գտնվող Թուրքիայի Հանրապետությանը եւ նաեւ Սիրիային։ Դե Սիրիայի մասին չենք խոսում, բայց Թուրքիայի մասին կարիք կա քննարկման, որպեսզի իրականում հասկանանք, թե արժե, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շրջափակված Արցախի պարագայում օգնություն ցուցաբերի մեզ սպանող, բնաջնջող, ցեղասպանող, ոչնչացնող, մեր հայրենիքը բռնագրավող ազգի կամ ցեղատեսակի հանդեպ։ Ահա այս մասին խոսելու ենք Արթուր Մուրադյանի հետ։ Արթուր Մուրադյան։ Արթուր Մուրադյանը ծնվել է Երևանում, այնուհետև ավարտել է Երևանի ճարտարապետաշինարարական ինստիտուտի արդյունաբերական քաղաքացիական շինարարության ֆակուլտետը և նաև Ռուսաստանի Դաշնության Քաղաքացիական Պաշտպանության Ակադեմիայի Արտասահմանյան Զինծառայողների հատուկ ֆակուլտետը։ Արթուր Մուրադյանը հանդիսանում է Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության ծրագրերով 50 և 70 օր որակավորված անց, որպես բնատեխնացին ռիսկերի կառավարման մասնագետ, և նաև UN Ինսարայի կողմից որակավորված հայկական միջազգային քաղաքային որոնողափրկարարական ARM USR թիմի շենքշինությունների ինժիներ գնահատողը։ Արթուր Մուրադյանը 2019 թվականի հունիս ամիսը հանդիսանում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների փրկարար ծառայության բնակչության պաշտպանության աղետների հետևանքների վերացման կազմակերպման վարչության պետը, և պետք է նաև նշել, որ Արևելյան գործընկերության երկրներում բնատեխնացին ռիսկերի կանխարգելման, պատրաստվածության եւ արձագանքման WPRDEAST 2 ծրագրի համակարգողը, նաև Սևծովյան տնտեսական համագործակցության երկրների կազմակերպության անդերսահմանային աղետների արձագանքման խմբում ներկայացնում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կարողությունները համագործակցության շրջանակներում։ Իհարկե, Արթուր Մուրադյանը հենց ոլորտի, փրկարարական ծառայության ոլորտի լավագույն մասնագետներից է, եթե ոչ ամենալավագույնը, և այսօր մենք հնարավորություն ունենք լսելու նրա կարծիքը Հայաստանի դիրքորոշման վերաբերյալ։ Շատ շնորհակալ եմ հյուրընկալվելու համար, պարոն Մուրադյան, և թերևս սկսենք կարևորագույն կետից։ Այս պարագայում ինչպես կգնահատեիք Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը և նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության արձագանքը, այսինքն սատարելու Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարության որոշմանը և հապշտապ մեկնելու մեզ ցեղասպանող պետությանը սատարելու նրանց փլատակների տակից փրկելու։ Բարո ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Արձագանքման մասին ասեմ, մեխանիզմը հետևյալն է։ Մեկնող թիմը UN Ինսարադի որակավորումով, միջազգային որակավորում ստացած թիմը։ UN Ինսարադը ստեղծվել է Սպիտակի երկրաշարժի դասերի վրա, International Search and Rescue Advisory Group, միջազգային որոնողափրկարարական խորհրդատվական խումբ, որը հետագայում որոշել է, որ աշխարհի փրկարարները պետք է խոսեն մի լեզվով և նույն չափորոշիչներով որակավորվեն։ Այդ ընտանիքի փրկարարների միջազգային ընտանիքի անդամ հայ փրկարարները դարձան 15 թվի մեր որակավորմամբ, հաջորդը պետք է լիներ 20 թվին։ Դուք նաև կարծեմ հիմնադիր անդամներից եք։ Ես հիմքերում կանգնած եմ եղել այդ աշխատանքների և առաջի թիմում եղել եմ շենքշինությունների գնահատման ինժեներ փորձագետը։ Ասեմ, որ թիմը բավականին պատրաստված լուրջ թիմ է,
Եվ մեխանիզմը հետևյալն է. Նմանատիպ խոշոր աղետներից հետո երկիրը հատուկ մեթոդաբանություն կա կարիքների գնահատման, 12 ժամվա ընթացքում 24, 48 և 72 ժամ, առաջի այդ ոսկե 72 ժամը, երկիրը UN OCHA-ին մարդասիրական օգնության բաշխման այդ գրասենյակին ներկայացնում է իր պահանջները, կարիքները առաջի այդ ժամերի համար. Ըստ այդ կարիքների UN OCHA-ն դիմում է հարևան երկրներին, որ լոգիստիկ խնդիրները ավելի հեշտ լուծվեն հարևան երկրներին, ով կարող է ինչ բանի պահանջի արձագանքի։ Նույնատիպ խնդրի առաջ կանգնած է եղել նաև Սիրիան, ոչ մեկ չի ասում, որ կարող ենք արձագանքենք մենակ Սիրիայի պահանջներին։ Ոչ մեկ չի կարող պարտադրել, որ երկրի պահանջներին դուք։ Դա կայացվել է այդ որոշումը Հայաստանում և թիմը ենթարկվել է հրամանին։ Իրավական առումով, ռուսերեն ասած, կամարն ուսունի պատտոչի, ծախտոչն է։ Ստեղ կա նաև բարոյական առում։ Այո, մենք Թուրքիային օգնել ենք նաև 99 թվականին, բայց մենք այս վիճակում չենք եղել։ Թուրքիան մեզ 44 օրյա պատերազմում այդ ժամանակ չի ոչնչացրել։ Թուրքիան հակահայկական քաղաքականության շնորհիվ այսօր Արցախի շրջափակումը, սա դա էլ է, չէ՞, աղետ։ Եվ այս պայմաններում արձագանքել Թուրքիային և փրկարարական, հասկանում եմ, փրկարները բոլորս երթվել են անկախ բանից, կրոնից, բանից, այլ դավանանքներից, հասնում ենք մարդկանց օգնության, բայց ոչ այս կամից հետո։ Այս կամից հետո ինձ թվում է պետք է արձագանքվել մենակ Սիրիայի կարիքներին։ Դե հիմա գնացել են։ Եվ ի դեպ ասեմ, որ եթե ասում են մի քիչ կուխնյայի ներսից խոսք ասեմ, էլի տղեկ դե ընտանիք ենք պահում, իրանց այսօրվա առաջնորդի խոսքերը թող հիշեն, որ նախկիններին ասում էր, բա ձեր պահած ընտանիքի հաշվին է, էլի, որ այսօր երկիր է այս վիճակին։ Ես դեզ ասեմ, որ այդ թիմից որևէ մեկին չեն կարող ասեն գրի դուրս արի հրամանը չկատարելու համար, որովհետև իրանք միջազգային որակավորում ստացած թիմ են, և այդ թիմի 30%-ը, եթե փոփոխվում է, ճիշտ է, վերաորակավորումը 5 տարին մեկ է, բայց արտահերտ որակավորումներից մի պահանջը նաև, որ 30%-ը հենց թիմի փոխվեց, թիմը գնում է նոր վերակավորման, և դա հավելյալ ծախսեր են, ժամանակ, ճիքեր և այլն, և պետության համար, և կառույցի համար։ Նաև որ շատ հեշտ չէ այդ մարդկանց ասել, դե չես գնում, որ ընդգրի վերա։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, փրկարարական առումով կարող էին հրաժարվել և չմեկնել։ Երկիրը նախ կարող էր, պարտավոր չէր միայն բանին արձագանքել Թուրքիայի կարիքների, երկիրը կարող էր արձագանքել նաև միայն Սիրիայի կարիքների։ Դա ոչինչով կաշկանդված չի, ոչ մի ռամկաների մեջ չի գտնվում։ Կարիքները կան, այս երկրին է, սա այս երկրին է, նա մենք արձագանքում ենք մեր կարողությունները, ուղում ենք Սիրիայի այս կարիքների ուղված։ Եղավ ինչ եղավ, նորմալ է, մեր պայմանների համար համարում եմ նորմալ է։ Այսինքն ճիշտ եմ հասկանում ձեզ, փրկարարները նաև անձամբ կարող էին հրաժարվել և… Դա բարոյական առումն է արդի։ Այսինքն պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր թուրքին, որ իրենք հանում են փլատակի տակից, եւս մեկ հայի բնաջնջողի են փրկում։ Գնացողը պետք է ինքը իրան այդ հարցը տար։ Գնացողը պետք է ինքը իրան այդ հարցը տար։ Ես ասում եմ, նույն դեպի 99 թվականին գնացել ենք, շատ գոհ են եղել մեր թիմից եւ այլն, բայց մենք այս վիճակում չենք եղել, այսինքն ստորացված ու ընկճված վիճակում չենք եղել։ Հենց նույն իրանց կողմից։ Տեսեք, 44-օրյա պատերազմի ժամանակ իրենք իհարկե պատերազմ են անվանում, բայց դա անթույլատրելի զինատեսակներով հայ երիտասարդ ոսկե սերնդին ոչնչացնել էր, և դա ոչրագործություն էր կամ ցեղասպանություն հերթական անգամ ցիվիլ քաղաքակիրթ աշխարհի աչքերի և կույրականջների, փակ աչքերի և կույրականջների ներքո։ Մենք արդյոք բարոյապես այսպես մեզ չենք ոչնչացնում, փորձելով ձեռք մեկնել մեզ ոչնչացնողին, արդյոք մեր արժանապատվությունը չենք շպրտում։ Մենք դրա մասին խոսացինք, հենց արժանապատվության խնդիր էր արձագանքումը։ Արժանապատվության խնդիր էր, որը կարենք շատ հանգիստ լուծենք և իրավական առումով նշեցի արձագանքումը կազմակերպել Սիրիայի ուղղությամբ, կարիքների գնահատման, Սիրիայի կարիքների գնահատման։
Այո։ Եվ տեսեք, երկրորդ արդեն երկրորդ օգնության բեռներն են մեկնում Թուրքիա, արդեն թերևս հասել են օգնության երկրորդ շարասյունը, եւ այն պարագայում, երբ մենք ունենք 66 օր շրջափակման մեջ գտնվող Արցախ, որտեղ մարդիկ միրգը հատով կարող են ամենաշատը գնել եւ անգամ սննդատեսակը կարեւոր առաջնային օգտագործման սնունդը հատականակով նվազագույնը մի քանի գրամ, այս պարագայում արդյոք ինչպես կգնահատեք չօգնել Արցախին, բայց օգնել մեզ ոչնչացնող պետությանը, եթե մենք ի վիճակի ենք այդքան բեռներ ուղարկել Թուրքիա, ապա ինչու՞ն է կայանում խնդիրը, որ մենք այդ նույն բեռները չենք ուղում Արցախ։ Արդյոք փակեր ճանապարհը դրա համար, արդյոք պետությունը, Հայաստանի Հանրապետությունը չուներ այն հնարավորությունը, որ իրենց բնորոշմամբ կիրթ և կառուցողականի հետ բանակցության արդյունքում բացվեր Արցախի մայր զարկերակը գոնե բեռնատար հումանիտար օգնության համար Հայաստանի Հանրապետությունից մեկնող, եթե կարողանում են արագորեն բացել Թուրքիայի հետ սահմանը և օգնությունը հասցնել։ Ասեմ, զուգահեռն տանում ենք նույն հումանիտար աղետը նաև Արցախում է, երկու ամսից ավել մարդիկ շրջապատման մեջ են, և եթե այլ դավադրական ինչ-որ բաների մեջ չընկնենք, որ սա իրար հետ պայմանավորության հարց է, թողենք դա, ուղղակի կարելի է համարել, որ բավականին ջանք չի գործադրվել թե միջազգային ատյանների միջոցով, թե անձամբ բանակցելու միջոցով, թե ռուսական կողմի միջոցով, ոչ մի ջանք չի գործադրվել Արցախի այդ շրջափակման հարցը լուծելու և ճանապարհը բացելու ուղղությամբ։ Նույն ֆոնի վրա ջանք է գործադրվում 30 տարի փակած սահմանը ժամերի ընթացքում բացել և հումանիտար օգնությունը տեղ հասցնել։ Սա թողնենք լսարանի դատումների համար, թող արդիկ եզրակացություն ունենք։ Յուրաքանչյուր ըստ իր գիտակցության, իհարկե հասկանալի է, եւ եթե համեմատելու լինենք Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի աղետի չափերը, վնասները, Հայաստանի Հանրապետությունում 1988 թվականին Սպիտակյան երկրաշարժի ցնցումների հետ, ողբերգության հետ, ինչպիսին են համեմատությունը։ Ասեմ, Սպիտակում ընդունենք համարյա նույն որակի գրունտներ, թեպետ այդ անատոլական հատվածում գրունտները համատը Սպիտակի ավելի կավավազային են, ժայռային մասը շատ ավելի քիչ է, քանց մեր մոտ, ըստ այդմ ավելի արձագանքը ցնցումների երկրի մակերեսի վրա ավելի մեծ պետք լինել, և մագնիտուդը ըստ Ռիխտերի սանդղակի մեր մոտ եղել է 6.8-7.2 մագնիտուդ, որը երկրակեղևի վրա անդրադարձել է 9-ից 10 բալ ուժգնությամբ, 8-ից 10 բալ նա այստեղ է, իսկ այնտեղ եղել է 7-8 մագնիտուդ նույն 10 կիլոմետր խորության վրա, MSK 64 սանդղակով 11 բալը երազանցում է, հաշվի առնելով նաև բնակչություն, տարածքում, աղետի տարածքում բնակչությունը, մեր մոտ մեկ միլիոն բնակչություն է եղել աղետի գոտում, իրանց մոտ անցնում է 15 միլիոնը, շատ ուրիշ նաև հաշվարկներով, մոտավորապես այս պահի դրությամբ 200,000 զոհը պետք է հաստատ երազանցի։ Միգուցե թիվը չի հրապարակվում, որովհետև դեռ որոնողական աշխատանքներ են իրականացում, բայց ձեզ ասեմ, 72 ժամը վաղուց անցել է, և 72 ժամից մինչև 5-րդ օրը արդեն 5%-ից քիչ հավանականություն կա, որ կենդանի մարդ կհայտնաբերեն, իսկ 5-րդ օրվանից հետո արդեն լրիվ զրոյի է դգտում, այսինքն ով չկա, արդեն չկա հաստատ։ Կարիքները գնահատելուց նաև մեթոդաբանություն կա, որով խոշորացված հաշվարկներ են արվում, բնակչության կորուստի, սանիտարական, անվտանգ կորուստների հաշվարկները խոշորացված մեթոդաբանությամբ արվում են, պատկեր ունենալու համար, հետո արդեն ըստ հայտնաբերման կամաց-կամաց հաշվարկները ավելի ճշգրտվում են։ Այս պահի դրությամբ այդ տարածքի վրա այդքան բազմահարկ, և ես ձեզ ասեմ, որ մեր տարածքում այդքան բազմահարկ շինություններ չեն եղել,
ավելի շատ գյուղական շրջաններ են եղել, մի 20 քաղաքատիպ ավաններ եւ քաղաքներ, 300-ից ավել գյուղեր, տնտեսության 40%-ը հիմն ասում ավերվել էր, եւ այսօր որ խոսում են նաեւ սպիտակի երկրաշարժի մասով, որ ասում են հաստված վնասը կազմում այսքան միլիարդ դոլար, դա ես դեզ ասեմ գնահատականը ֆիզիկական գնահատականն, այսինքն այսքան շինություն, այսքան գործարան, բան եթե նորից կառուցեն, ինչ արժեք կունենա։ Այստեղ կա նաև բաց թողնված օգուտի հաշվարկ, որը թե սպիտակի դեպքում, թե ստեղ դեռ չեն կարող անեն, որովհետև այդ բաց թողնված օգուտի հաշվարկը բավականին բարդ է, նաև մոտավորապես 1-2 տարի հետո կարող են հասկանալ ինչ կորցրեցին, ինչ կորուստ են ունեցել։ Թեպետ առաջնահերթը ֆիզիկական կորուստը ըստ թվային արտահայտման կարող են ասել։ Մենք հիշում ենք նաև սպիտակի երկրաշարժի աշխարհացունց, երկրաշարժի ժամանակ, այդ աղետի ժամանակ Թուրքիայի արձագանքը։ Արդյոք փրկար ծառայությունը իրավունք, թեկուզ ձեր նշած բարոյական իրավունքը ուներ որպես հիմք, որպես պատճառ չմեկնելու օգտագործել այդ աղետի Թուրքիայի արձագանքման պատճառը եւ հրաժարվել մեզ ցեղասպանողին օգնության ձեռք մեկնելը։ Կարծում եմ, եթե դա հիմնավորում վերցնեին, մի քիչ սխալ կլիներ, որովհետեւ 88-ի երկրաշարժից հետո մենք 99-ին մեր բարիկամքի ձեռքը մեկնել ենք։ Այս ժամանակ մենք հաղթած պետություն էինք, մենք անելիք ունեինք միջազգային դիվանագիտական բնագավառում մեր հաղթանակները ամրապնդելու համար։ Հաղթողի տեսանկյունից մենք ճիշտ ենք վարվել։ Այս վիճակում, այսինքն, պետք չի հիմնավորել իրանց չարձագանքելով։ Իրանց չարձագանքելուց հետո մենք արդեն արձագանքել ենք, մենք մեր բարիկամքը դրսևորել ենք։ Մեր չարձագանքերը պետք է հիմնավորվեր վերջին 20 թվականին տեսքում տարվող քաղաքական պատերազմով եւ պատերազմից հետո տարվող քաղաքականությամբ այդ երկրին եւ նրա ռազմական գործընկերոջ եւ Ադրբեջանի։ Տեսակ, երբ որ հենց Թուրքիան ինքը օգնություն էր ցուցաբերում Ադրբեջանին, կարծես թե Թուրքիան էր կռվում, ոչ թե Ադրբեջանը, եւ այդ ամբողջ զենք-զինամթերքը 21-րդ դարի գեր ժամանակակից ռազմական տեխնիկան ինքն էր օգտագործում մեր հայ երիտասարդությանը վերացնելու համար։ Ճիշտն ասած, ես որպես հայ մարդ, հայ քաղաքացի չեմ կարողանում համակերպվել, որ հայ մարդը կարող է փրկել Թուրքին։ Որովհետև ցեղասպանությունը վերապրածների հուշերը կարդալիս, ես շատ եմ հանդիպել, երբ որ ասում են տատս էր ասում, կամ այսպես հուշերի մեջ կարդում ես ինչ-որ մեկի տատիկն է ասում եւ այլն, ասում է հիշեք միշտ, որ թուրքը հենց որ գետնին ընկած է, խղճալի տեսք ունի, բայց երբ որ նրան օգնեցիր եւ բարձրացրեցիր, հիշիր, որ նայի, նա հայի գլուխ է կտրելու։ Ահա, եթե այս տեսանկյունից ենք նայում, ես բնավ չեմ կարողանում ներել այն փրկարարին, ով այսօր փլատակների տակից թուրքերի է հանում, եւ մենք պետք է հիշենք, սիրելի հայրենակիցներ, որ ամեն դեպքում մեր հայրենիքն է այսօրվա Թուրքիայի տարածքի զգալի մասը, եւ այն ինչ որ կատարվում է մեզ համար եւս աղետ է, քանի որ մեր տարածքներն են ցնցվում, եւ մենք մեզ ցեղասպանողին, մեզ բնաջնջողին եւ մեզ տեղահանողին, մեր տներում ապրողին եւ մեզ հարստահարողին օգնության ձեռք ամեն դեպքում չպետք է մեկնեին, սա թերևս իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Ցանկանամ ձեր խոսքը լսել, եթե ինչ որ բան ունեք ասելու մեր հայրենակիցներին, սիրով խնդրեմ ազատեք, կարող եք ասել ձեր խոսքը։ Դա իհարկե ոնց որ նշեցիք սուբյեկտիվ կարծիք է, որպես փրկարար ես նորից եմ ասում, դա ընդունել որպես հիմք չարձագանքելու համար տարիներ անց չենք կարող գրել, թեպետ միայն այն պատճառով, որ մենք 88-ի իրանց չարձագանքելուց հետո կրկնեմ, որ մենք 99-ին արձագանքեցինք իրանց երկրաշարժին եւ մեկնեցինք օգնության, բայց այս ակցիայի, այս ակցիան ունի ինչպես իր այս անգամվա արձագանքը ունի ինչպես իրավական առում, որով
ոչինչ չենք կարող ասել, հայտը եկել է, կարիքները գնահատված են, երկիր արձագանքել է, միջազգային թիմ ունի, ամեն ինչ նորմալ է, բայց ունի, ինչպես նշեցինք, նաև բարոյական ասպեկտ, որ մենք կարող ենք արձագանքել Սիրիայի կարիքներին, և ոչնչով պարտավորված չենք արձագանքել նաև Թուրքիայի կարիքներին, դա բարի կամք է, իսկ բարի կամքը դրսևորվում է կամքը դրսևորողի կողմից. Արդյոք խաղաղության պայմանագրի կնքումը և բարիդրացիական հարաբերությունների հաստատումը Թուրքիայի հետ պարտադրում էր Հայաստանյան այսօրվա կառավարությանը, որպեսզի ձեռք մեկնեն և թուրքերին փրկեն։ Մասնագիտական առումով նորից եմ կրկնում, որևէ պարտադրանք չէր կարող լինել, սա քաղաքական պարտավորվածություն է գործող իշխանությունների կողմից արձագանքել։ Իսկ քաղաքական պարտավորության այդ քաղաքական, որ իրենք պարտավորվածություն են զգում արձագանքելու, արդյոք չեն զգում այդ նույն այսօրվա հայաստանյան կառավարությունը, այդ նույն քաղաքական պարտավորվածությունը օգնության ձեռք խնդրելու Թուրքիայից, թե պետմինչ երկրաշարժը այս, արցախյան բլոկադայից, Արցախը շրջափակումից ազատելու պարագայում։ Կարող է ինչը խնդրել Թուրքիային որպես Ադրբեջանի մեծ եղբայր իրենց խաղաղության օրակարգի շրջանակում բացելու Արցախի մայրզարկերակը։ Տիկին Աղաջան, որպեսզի շատ երկար չպատասխանեմ այդ հարցին, ես մի բան ասեմ։ Այս մարդիկ եկել են անեն այն, ինչ որ այսօր անում են, դրանով բոլոր հարցերին պատասխանում են։ Այո, այս մարդիկ հենց դրա համար են եկել։ Հիմա ասես, արդյոք կարող էին, արդյոք չէին կարող, ոչ կարող էին, ոչ ուզում էին, որովհետև եկել էին սրա համար, որ այսօր լինի այս վիճակը, ու ունենք այս վիճակը։ Ավելացնելու, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ կարևոր և հետաքրքիր զրույցի համար, և մեր այսօրվա հաղորդման վերջում լսենք Շահան Նատալի, «Թուրքերը և մենք» մի փոքրիկ հատված. Շարուրի, Նախիջևանի, ինչպես նաև ամբողջ Զանգիբասարի, Երևանի հարավի, թուրքերը տենդագին զինվում են։ Սահմանից փոխադրելիս մի քանի տեղ թուրքերի մոտ բռնվեց մեծ քանակությամբ զենք։ Քիչ-քիչ և մավզեր ատրճանակ։ Զենքը բերվում է Տաճկաստանից և տարածվում է թրքաբնակ վայրերում։ Թուրք թաթարները խաղաղությամբ և աստիճանաբար նվաճում են Հայաստանը։ Դարալագյազի սա ծաղկածորն է, և Զանգեզուրի ռազմական ճամբարների վրա տեղավորվում են թուրքեր։ Միլիտարայի, Վետիի և Ջերմանիսի ձորերը թուրքերի ձեռքին են։ Արաքսի երկայնությամբ ձգված են թրքական գյուղեր։ Անոնք և Հրազդանի շրջան են շատ մը գյուղեր, թաքստոցներ են թուրք թաթար գործակալների համար, և օր մնալ պիտի ծառայենի ռազմական կետեր։ Լեռնային Ղարաբաղի բանալին իր ձեռքը պահելով, Ադրբեջան կաշխատի փակել դեպի Հայաստան տանող ամեն ճամփա և իրեն համար բաց պահել ամեն դուռ։ Շահան Նաթալի, «Թուրքերը և մենք», կհանդիպենք հաջորդին։